Երիտասարդ Հրաչի Աճարյանն առաջին անգամ էր հայրենիքում։ Հանդես Սամսորյայի վկայությամբ Աճարյանը, երբ առաջին անգամ ոտք է դրել Հայաստան, խոնարհվել ու համբուրել է հայկական հողը։ Ստանալով եվրոպական կրթություն, արժանանալով եվրոպացի խոշորագույն գիտնականների ամենաբարձր գնահատանքին, երիտասարդ հայորդին Հրաչի Աճարյանը եկավ Հայաստան և ցանկություն հայտնեց իր ստացած գիտելիքները ծառայեցնել հայրենիքին ու ժողովրդին։ Էջմիածնում առաջին մարդը, ով անսահման սեր ու հարգանք է ներշնչել Աճարյանին, վեհապար հայրապետն էր՝ Խրիմյան հայրիկը։ «Ո՞վ ես, որտեղից դուք ես?» հարցրեց Գաթողիկոսը։ «Կոստանդնուպոլսից եմ, Հրաչյա Աճարյան»։ «Հա, գճանչնամ, դու կաթոլիկ ես, ես քո հոդվածներդ կկարդամ բազմավեպի և հանդես ամսորյայի մեջ»։ «Ոչ վեհապար, հայր, ես կաթոլիկ չեմ, թեև ցերասած հանդեսներու մեջ կգրեմ, բայց փյուրակնի մեջ ալ կգրեմ, ես լուսավորչական հայ եմ»։ «Ինձ համար ոչ մի նշանակություն չունի կաթոլիկ և լուսավորչական մեկ է ինձ համար»։ «Պատմե տես դեմ անցյալդ»։ «Ես ըստ գարելույն գարշ պատմեցի իմով լինելը և անցած ճանապարհը»։ «Էհ», պատասխանեց Կաթողիկոսը, «թունալ ինձիպես քլորվել եկեր ընկերս Էջմիածին, շատ լավ է»։ Խրիմյան հայրիկը հարցրեց. «Կարդացել եմ քո հոդվածները, քո մասին ասում է, այդքան լեզուներ ես ուսումնասիրել, այդքան բաներ ես գրել, բայց դու կարողանաս այստեղ Ճեմարանում դասեր տալ»։ «Վեհապարտ էր», ասում է, «դեռ ես այնտեղ փոլսում եմ դասեր տվել, դեռ Փարիզում ինձ մասնավոր դասեր էին առաջարկել և ես պարապում էի այնտեղ, բայց ասում է, դիտես, մենք թուրքերենի դասեր ունենք, հայերենի դասեր չունենք»։ «Եկ պարաբեմ ինձ համար թուրքերենը, ինչը որ չպարաբեմ»։ Աճարյանը դարձավ հայրիկի սիրելին ու միշտ գնահատվեց նրա կողմից։ Խրիմյանը հաճախ էր Աճարյանին կանչում իր մոտ։ Զրուցում էին թե գիտության ու կրթության և թե ազգի ու նրա ճակատագրի մասին։ Վեհապարը մտադրվել էր Աճարյանին վարդապետ դարձնել։ Սակայն Աճարյանի կոչումն այլ էր։ Նա բացատրում է Խրիմյանին, որ ինքն ուզում է գիտությամբ բարձրացնել իր ազգին, որին արդեն ճանաչում են Եվրոպայում։ Շարունակել ազգանվեր գործը, շրջել Հայաստանի տարբեր բնակավայրերում, հավաքել, ուսումնասիրել ու հրատարակել հայերենի բարբառները, ինչպես Կոմիտասն է հավաքում, մշակում ու հրատարակում հայ ժողովրդական երգերը։ Խրիմյան հայրիկը հասկանում է Աճարյանին ու չի պարտադրում իր կամքը, իսկ Աճարյանն էլ ամբողջ կյանքում երախտապարտ է մնում Կաթողիկոսին։ «Իբրև ուսումնասեր մարդ, հայրիկ անշուշտ գաղափար կազմել էր իմ մասին, ուստի և առաջին օրվանից ինձ լավ ընդունելություն ցույց տվեց, և պատճառ եղավ, որ ես մնայի լեզվաբան և խորանայի հայագիտության մեջ»։ «Չգիտեմ, եթե նա սկզբից և այդ ինձ տեղ տված չլիներ, իմ կյանքի ընթացքը ինչ կլիներ»։ «Արդյոք կգարչեի հայագիտությանը այդպես խոր ու անխախտ կերպով»։ Երբ Աճարյանը Էջմիածին եկավ, Բերլինի արքայական երաժշտանոցն ավարտած, Եվրոպայում ու Կովկասում արդեն անուն հանած Կոմիտասն այնտեղ էր։ Խրիմյան հայրիկի կողմից ստացել էր վարդապետական տիտղոսը, դասավանդում էր Ճեմարանում ու ղեկավարում եկեղեցու երգչախումբը։ Կոմիտաս վարդապետը դարձավ Հրաչի Աճարյանի մտերիմ ընկերն ու բարեկամը։ Այդ մտերմությունը գուցե գալիս էր նրանց աստանդական կյանքից ու իրենց ժողովրդին անչափ նվիրված լինելու բուրմ ձգտումներից։ Մեկը լեզվաբանության անհաստի տան էր, մյուսը հայ ժողովրդի հոգևոր երգերի պահապան։ Նա կարողացավ իր աշակերտների միջոցով ահագին բարբարներ հավաքել և գրել գավառական բառարան երկու հատորով, այսինքն բարբարագիտական բառարան, որտեղ 30 բարբար այդ մարդը ուսումնասիրել է։ Ճեմարանում աշխատելու տարիներին Խրիմյան հայրիկը Աճարյանին ուղարկում է բյուրականի կաթողիկոսական ամառանոցում հանգստանալու։ Այստեղ էր հանգստանում նաև Պետերբուրգի համալսարանի նշանավոր դասախոս հայագետ Նիկողայոս Մարը։ Թեև նրանք առաջին անգամ էին հանդիպում, սակայն ճանաչում էին միմյանց։ Մարին արդեն պատմել էին, որ Աճարյանը պատրաստում է արմատական մի բառարան, որի մեջ մեկնաբանել է հայերեն բոլոր արմատները։ Մարը, խորապես գնահատելով Աճարյանի տաղանդը, նրան առաջարկում է իր հետ գնալ Պետերբուրգ։ «Ձևի համար աշակերտեցեք ինձ մի տարի, ռուսերեն կսովորեք, կավարտեք, ես ձեզ կամուսնացնեմ պրոֆեսորներից մեկի քրոջ կամ աղջկա հետ և դու կլինեք նշանավոր գիտնական»։ Ահա Աճարյանի պատասխանը. «Ավելի լավ եմ համարում մնալ աղքատ ուսուցիչ և ապրել ու ծառայել իմ ժողովրդին, քան գնալ Ռուսաստան»։ Կարճ ժամանակից հետո մեծ դժվարությամբ Կոստանդնուպոլսից Էջմիածին են գալիս Աճարյանի ընտանիքի անդամները։ «Այլևս աշխարհում ոչինչ չմնաց ինձ համար»,» գրում է Աճարյանը։
Կաթողիկոսը Աճարյանի հորը նշանակում է մարանապետ, որպեսի անգործ չմնա։ Վարպետ Հակոբը չի բավարարվում այդ աշխատանքով։ Նա ինքնական ձեռնամուխ է լինում վանքի այգու մշակությամբ։ Շալակով ողամասից կրում թափում է շինարարական աղբը, տեղը սևահող է լցնում, ծառերը տնկում, բանջարեղենը աճեցնում։ Երբ կինն ու աղջիկն էլ գալիս են, ընտանիքը մեծանում է։ Վարպետ Հակոբը մի առանձին բնակարան է վարձում վանքից ոչ հեռու, այնտեղ էլ զբաղվում հողի մշակմամբ։ 1902 թվականին Հրաչյա Աճարյանը հրավիրվում է Շուշի թեմական դպրոցում որպես ուսուցիչ աշխատելու։ Այս միտքը ոգևորում է Աճարյանին։ Նրա մեծագույն ցանկությունն էր աշխատել Կովկասի հայաշատ տարբեր վայրերում, սովորել ու գրի առնել հայ ժողովրդի տարբեր հատվածների բարբառները։ Եվ ահա նույն թվականի ամռանը Աճարյանը ուղևորվում է դեպի Շուշի։ Այստեղ նշանակվում է թեմական դպրոցի ուսուցիչ, ամսական 90 ռուբլի աշխատավարձով։ Տուն է վարձում, իր մոտ է բերում ծնողներին, քույրերին ու ընտանիքը նորից հավաքվում է միտեղ։ Նրա համար ուրիշ հոգսեր չկային՝ դասավանդել և հարստացնել Ղարաբաղի բարբառը։ Շուշիում Հրաչյա Աճարյանը սիրահարվում է։ Երիտասարդ օրիորդի անունը Արուսյակ էր։ Աղջիկն ամեն օր քրոջ հետ զբոսանքի էր գալիս։ Նստում էին մի նստարանի վրա, զրուցում ու ժամը 8-ին տուն գնում։ Ես բնականաբար ոչ մի քաջություն չունեի ներկայանալու և ծանոթանալու համար։ Գլուխս կախած սրտատրոպ անցնում էի, գրում է Աճարյանը։ Եվ այդ գեղեցիկ սիրո արտահայտությունը լինում է հետևյալ հրաշալի բանաստեղծությունը։ Սիրույս անգիտակ գանցնիս արջևես, մանրիկ քայլերով քնքուշ գքայլես, քնքուշ քայլերով սրտիկս գգոխոտես, իսկի չգիտես։ Կար ժամանակից Հրաչյան և Արուսյակը ամուսնանում են, միասին ապրելով 20 տարի։ Երեխա չունենք, մեր երեխան արմատական բարարանն էր, որի վրա գուրգուրում էինք, ինչպես պիտի գուրգուրայինք երեխայի վրա։ Բարարանի հազարավոր էջեր շալակած, հազարավոր կիլոմետրեր ենք կտրել, և Արուսյակը եղել է իմ հավատարի մոգնական։ Ամբողջ 20 տարի գեղեցիկ մարգարտաշար ձեռագրով արտագրել է արմատական բարարանը և հայոց լեզվի պատմության հատորները։ Ավելի քան 20 տարի Հրաչյան և Արուսյակը ապրեցին միասին։ Միասին գրելով կյանքի ուրախություններն ու դժվարությունները, սակայն Արուսյակի անժամանակ մահը անասելիորեն վշտացրեց սիրելի ամուսնուն։ Աճարյանը ապակետիպ արմատականի առաջին հատորի առաջին էջում, որպես երախտիքի խոսք ուղված Վաղամերի կնոջը, Արուսյակին գրել է հետևյալ տողերը. Ծաղիկ էիր, իբրև ծաղիկ թոշնեցար, երազի պես աչքիս առաջ հալեցար, խեղճ ամուսնուդ ինչու այստեղ մոռացար, հոգիս խավար թողեցիր, ուր հեռացար։ Տարիներ անց, երբ Արուսյակը հիվանդանում մահանում է, նա շատ խորն է տանում այդ վիշտը, և նույնիսկ մեկ անգամ այնպես է պատահում, որ Աճարյանի տունը գող է մտնում և գողանում են իր կնոջ շորերը, և ամիսներ անց փողոցում հանգացակի տեսնում է այդ կնոջ շորը մեկի մի ուրիշի հագին, անմիջապես կանգնացնում է, վճարում է այդ կնոջ ուզած գումարը, շուրը ետ է առնում և բերում է որպես սրբություն, կախում է տան պատին, բայց իհարկե ասում է, նա ասում է, որ դրանից հետո այդ շուրը էլ իր հետ չէր խոսում, որովհետև ինչ-որ ուրիշ մարմնի վրա էր եղել։ Աճարյանը նամակ էր ստացել Հովհաննես Թումանյանից նոր բացվելիք հայկական համալսարանում որպես դասախոս աշխատելու հրավերով, և երկու մեծերի միջև սկսվում է նամակագրական կապ, որը ցավոք երկար չի տևում։ Թումանյանին գրած պատասխան նամակից պարզվում է, որ Աճարյանը ինքն էլ մտադրություն է ունեցել հայագիտական համալսարան հիմնել Վանում։ Ես այն ժամանակ մտածեցի անցնել Վան, հաստատվել այնտեղ, իմ սեփական միջոցներով բանալ հայ լեզվաբանության բարձրագույն դասընթացներ, հավաքել ինձ մոտ մի քանի աշակերտ, աշխատել, որքան իմ ուժերը կներեին։ Այդ պիտի լիներ, եթե կարելի ասել, առաջին հայագիտական համալսարանը։ 1923 թվականից Աճարյանը դասախոսական աշխատանքի անցնում Երևանի պետական համալսարանում, ինչի մասին նա տարիներ շարունակ երազում էր։ Աճարյանն այստեղ աշխատեց իր կյանքի մնացած 30 տարիների ընթացքում։ Համալսարանում աշխատելը շատ կարևոր դեր խաղաց Աճարյանի գիտական գործունեության իմաստով։ Այստեղ նրան շնորհվեցին բոլոր կոչումներն ու տիտղոսները, որոնք կային գիտության բնագավառում։ 1924-ին առանց դիսերտացիա պաշտպանելու Աճարյանին շնորվեց բանասիրական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ Ավելի ուշ Հրաչյա Աճարյանն ընտրվեց նորաստեղծ գիտությունների ակադեմիայի հիմնադիր անդամ, ակադեմիկոսի կոչումով։ 562 լեզու ուսումնասիրելը, սա խելքի ու մտքի բան է, բայց մարդը ուսումնասիրեց։
Արուսյակից հետո միայնակ ապրելը բոլորովին փոխել էր Աճարյանի կենցաղն ու բնավորությունը։ Միայնակ ապրելը, դրսում ճաշելը, ինքնամփոփ ու լրակյացը դառնալը մտահոգում էր նաև իր մտերիմ ընկերներին։ Նրանք խորհուրդ են տալիս իրենց ընկերոջն ամուսնանալ։ Աճարյանը սկզբից այդ մասին լսել անգամ չէր ուզում։ Արուսյակից հետո ով պետք է լինի, որ սիրի ինձ, իմ խոհերն ու մտորումները հայտնեմ նրան, խորհրդակցեմ հետը։ Եվ ով պետք է լինի, որ այս տարիքում 60 տարեկանում իմ հոգսերը հոգա ու հավատարիմ լինի ինձ։ Ժամանակը ապացուցեց հակառակը։ Շուտով Աճարյանի կյանքում հայտնվում է այն հոգատար ու սիրող կինը, Սոֆիկ Վարդանյանը, ով 18 տարի շարունակ խնամեց ու գուրգուրեց հայ ժողովրդի արժանավոր զավակին, մեծ հային ու աշխարհահռչակ գիտնականին, նրա համար ստեղծելով ընտանեկան ջերմ մթնոլորտ, նպաստելով նրա բեղմնավոր ու հայրենանվեր աշխատանքին։ Աճարյանը կրելով հալածանքներ, դժվարություններ երբեք չի կոծրել կենսախնդրությունը, միշտ չի չարացե երբեք, չի հուսահատվել, ես շարունակել իր աշխատանքը։ 1937 թվականի մղձավանջային օրերն իրենց հետ կթողեցին նաև բարի ու ազնիվ, կենսասեր ու լավատես, քաղաքականության հետ ուղղակի կապ չունեցող, ոչ մի կուսակցության չպատկանող, միայն ու միայն գիտությանը նվիրված մարդու, Հրաչյա Աճարյանի կյանքում։ Նա նույնպես ենթարկվեց ստալինյան բռնություններին և 800 դաժան ու տարապալի օրեր անցկացրեց Երևանի բանտախցերում։ Բիրտ ու բարբարոս քննիչների կողմից ենթարկվեց անասելի տանջանքների, սակայն հույսը չկորցրեց ապագայի նկատմամբ, չկորցրեց հոգու արիությունը։ Նա գերադասեց այդ մասին լրել, չգրել իր ուշերում, չպատմել նույնիսկ կնոջն ու մտերիմներին, ասելով, որ ստորագրություն է տվել, որը հավասար է ավետարանի վրա երթվելուն։ Աճարյանին կալանավորելիս բռնագրավեցին նաև նրա անձնական գույքը, գրամեքենան ու ծերագրերը։ Տիկին Սոֆիկին և տանը ծառայող Պոլինային հաջողվեց մի կերպ գաղտնի ձեռագրերի մի մասը գիշերով տեղափոխել Նոր Բութանիա և թաքցնել տիկին Սոֆիկի քեռու այգում։ Բանվորները կարողանում են այն շարվածքը փրկել, պահել, և մի օր գալիս են Աճարյանի դուրը, թագում են դուրը, տիկին Սոֆիկն է բացում, կարծեմ թե տան աշխատողը, ով է ասում են մենք ենք, է դուք ով եք։ Աճարյանը հրաշալի լսողություն ուներ իմ միջայլոց, լսում է, ասում է, հա, սա տբարանի բանվորներն են, բացեք դուրը, բացում են, երկու բանվոր գալիս են, բերում են այդ այրված գրտի շարվածքը և տալիս են Աճարյանին։ Արդեն համաշխարհային ճանաչում ունեցող գիտնականը մեղադրվում էր որպես անգլիացիների կողմից Ադրբեջանում նշանակված գործակալ, Երևանի համալսարանում իբրև թե գործող պրոֆեսորների հակահեղափոխական ֆաշիստական խմբի անդամ, ինչպես նաև դաշնակցական։ Դու այդքան լեզուներ գիտես, ուրեմն լրտես ես։ Ինչ լրտես, այ մարդ, ես լեզվաբան մարդ եմ, ինչ գործ ունեմ լրտեսության հետ։ Դու գերմաներեն գիտես, հա գիտեմ, ուրեմն գերմանիայի լրտես ես, ֆրանսերեն, հա ֆրանսիայի լրտես ես, անգլերեն, հա ճապոներեն եւ այլն գիտես, նաեւ թուրքերեն, հա գիտեմ, ուրեմն դու թուրքիայի լրտես ես, այդ մեգա ասում է ոչ, ուզում է գրեք բոլոր երկրների լրտես, կարող եմ ստորագրել, բայց թուրքիայի, իսկ նա թուրքադյաց էր ահավոր։ Դատավորի այն հարցին, թե լեզվաբանն ինչու է անգլերենը սիրում ավելի, քան ռուսերենը, Աճարյանը պատասխանել է, որ անգլերենի քերականությունը հեշտ է, 300 բառ իմացողը կարող է ճար արտասանել, մինչդեռ ռուսաց լեզվի քերականությունը շատ դժվար է, նույնիսկ ռուսների համար, իսկ նացիոնալիստ բառի կապակցությամբ Հրաչյա Աճարյանն ասել է. Ես սիրում եմ իմ ազգը, առանց ատելու մյուս ազգերը։ Մենք փոքր ազգ ենք, եթե հայերը ազգասեր չլինեին, հայ ազգը այդքան դարեր չէր կարող պահպանել իր գոյությունը։ Բանդում էլ գտնում է իր աշխատանքը, գիտեք, այդ բանդարգյալներին հավաքում է, սկսում է դրանց հետ լեզու պարապել, տասը սովորեցնում, սովորը ահակին հայ ժողովրդի պատմությունից պատմում է, ասենք թե այդ հերուսական դրվագների մասին, ասենք Եղիշե, Բուզան, Փարպեցի, Խորենացի, և բանդարգյալները շատ սիրով լսում էին, երբ առաջին օրը գլխարգն էին այսպես քծում, այսպես իրար ոտքով այդպես տշում էին, շորերն էին քաշքշում, բայց հետո այնքան մտերմացան, այնքան սիրեցին Աճարյանին, որ ասում էին մեր մեծ վարժապետ։
Երկարատև տանջանք հալածանքներից հետո վերջապես թույլատրել են Հրաչյա Աճարյանի կնոջը, Սոֆիկ Աճարյան Վարդանյանին տեսակցել ամուսնու հետ։ Այդ հանդիպման ժամանակ Աճարյանը հարցրել է ձեռագրերի մասին և խնդրել է ակնոցները։ Այսպիսի նեղ պայմաններում էլ մեծ հումանիստը ցանկացել է մարդկանց համար օգտակար գործ կատարել։ Նա խնդրել է Սոֆիկին. «Սոֆիկ, խնդրում եմ իմ խաթեր շաբաթը մեկ օր ձրի բուժիր հիվանդներին»։ Սոֆիկը խոստացել է և խոստումը կատարել է։ Աճարյանին թույլ է տրվել նամակ գրել։ Ահա նրա առաջին նամակը Սոֆիկին. Սոֆիկ Վարդանյան Աճարյանին, 1939 հունիս 22, Երևան։ Սիրելի Սոֆիկ ջան, քո երկու տեսակցությունները ինձ նոր հոգի ներշնչեցին։ Դու իմ կյանքի վերջալուսի հավատարիմ ընկեր, դու իմ կյանքի լուսատու արև, Սոֆիկ ջան, ըստ առաջնույն ես լավ եմ և առողջ։ Դու իրավունք ունես այժմ ինձ նամակ գրելու, ուստի գրիր քո առողջության մասին, քաղցրե ինձ և մխիթարական կարդալ քո խոսքերը։ Համբուրում եմ սրտագին քեզ և բոլոր մերոնց մալավանդ երեխաներին, Լոլիկին և Ամալիկին, քո Հրաչ, հասցես Երևանի կենտրոնական բանտ Հրաչյա Հակոբի Աճարյան։ Մեծ գիտնականն ու մանկավարժը օժտված էր նաև մարդկային ամենաբարձր հատկանիշներով։ Նա մանկավարժի ամենակարևոր հատկանիշներից մեկն էր համարում էր խորհրդատվությունը։ Աշակերտներին, ուսանողներին, ընկերներին ու բարեկամներին բարի խորհուրդներ տալ, սովորեցնել, լինել աշխատասեր, ազնիվ ու բարյացակամ։ Նվաճել գիտության բարձունքները, չբավարարվել ձեռքբերածով, դժվարություններից երբեք չվախենալ ու չվհատվել, սիրել իր լեզուն, հայրենիքը և հարազատներին։ Մայրապաշտությունը Աճարյանի հավատամքն էր։ Նա խորհուրդ է տալիս իր սաներին, սիրել ու պաշտել մայրերին։ Մենք պարտական ենք մեր մայրերին, որոնք մեր գենը չեն խառնել օտարներին, միշտ հավատարիմ են մնացել իրենց ամուսիններին, միշտ հավատարիմ են մնացել սուր օջախին։ Մի հատ հորդուկ են վեցում, սովի տարիներ էր, բան չկար, այդ հորդուկին սկսում եմ պահել Լենինի պողոտայի բնակարանի 3-րդ հարկում։ Բացի նրանից, որ Աճարյանը սիրում էր կենդանի, այդ հորդուկն էլ մեծացավ, կով դարավ, կաթ էր տալի, նրան սնունդ էր պետք առողջության համար, տեսողությունը ավելի էր վատացել, և այդ կովը դառնում է մի հսկա, բանը, հոտուկը դառնում է մի հսկա կով, և 3-րդ հարկից չեն կարողանում իջեցնել աշճաններով, ու դա էլ զգալի, ասենք, օգնում է նրա առողջության վերականգնման համար, որտեղ այդ բանտի տարիները բավականին հետևանքներ են թողում։ Աճարյանը մի օր լսարան է մտել բավականին զայրացած և հակառակ իր սովորությանը նաև ուշացած։ Տխմարներ, ասում են Մասիսը հայոց սար չէ, բա ում սարն է, զայրացել է նա և ուսանողներին ասել, թե խմբագրությունում պահանջել են արմատականից հանել Մասիսը, որպես հայկական սար մեկնաբանությունը։ Ոչ, հայկական սար է, ասել է ու խորուր տվել, իմացած բաներում լինել վճռական, համար ու անսասան, և այդ օրվա դասը նվիրել է հայրենասիրությանը։ Աճարյանի հիմնական խորուրդներից մեկն էլ ժամանակի խնայողությունն էր։ Դեռ առջև ճշգրիտ նպատակ դրեք, սովորեք կենտրոնանալ գլխավորի վրա և համառորեն աշխատեք հասնել առաջադրված նպատակին։ Մարդու ուղեղը աշխատող գութանի խոփի նման է, որքան աշխատում է, այնքան պայծառանում է։ 40 տարի նա աշխատեց այդ արմատական բառարանի վրա, և գիտեք 11,000 արմատ նա կարողացավ մեկնաբանել, դրանց պատմությունը տալ։ Հրաչյա Աճարյանի աշխատասիրությունը տվեց իր պտուղները, 250-ից ավելի աշխատություններ, 32,000 մեծադիր էջերով ձեռագիր գործեր։ Մեծ գիտնականն ինքն էր հպարտանում ու հրճվում իր ստեղծած աշխատություններով։ Կյանքի վերջին տարիներին, երբ նշվում էր 70-ամյակը, նա իր հրատարակած գրքերը շարում է իրար վրա։ Կանգնում է կողքին, ձեռքը չի հասնում վերևի գրքին, իսկ մյուս կողքին շարված ձեռագրերը հասնում են առաստաղին։ Դիմելով կնոջը, ինքնագոհ ասում է. Սոֆիկ, կարծես թե բավականին գրքեր գրեցինք, այնպես չէ, և դեռ շարունակում էր գրել։ Մարդու երևակայությունից դուրս է, որ հսկայածավալ աշխատությունները հեղինակել է մի մարդ, ով ապրում էր մեկ աչքով։ Պայծառ հոգու տեր գիտնականին, համալսարանն ու իր ուսանողներին անսահման սիրող դասախոսին երկրորդ հարվածը հասցվում է 1949 թվականին, երբ նրան արգելում են մտնել համալսարան, որովհետև չեր ընդունում Մարի նոր ուսմունքը։
Խափանյանցի լեզուների խաչավորման տեսությունը եւ հաստատ էր մնացել իր այսպես կոչված բուրժուական լեզվաբանությունը, որի հիմքը հնդեվրոպաբանությունն էր։ Չբավարարվելով համալսարանից հարածնելով, կարգադրություն էր եղել ոչնչացնել նաեւ նրա հայոց լեզվի պատմության երկրորդ հատորը, որն արդեն գտնվում էր տպարանում։ Գրքի ոչնչացման պատճառներից մեկն այն էր, որ հեղինակը 5-րդ դարը համարում էր մեր գիր ու գրականության ոսկե դարը։ Փոխանակ ոսկե դար համարեր խորհրդային շրջանը։ Աճարյանը խիստ բորբոքված էր ու զայրացած, եւ զայրույթի պահին ինքն իր ձեռքով լողասենյակում այրում է ձեռագիրը։ Ծնունդով ու ուղղությամբ մանկավարժ Աճարյանը սարսափելի ծանր է տանում 7 ամիս տված այդ մղձավանջային օրերը։ Գրեթե դադարել էր ուտելուց ու տանից դուրս գալուց։ Միայն համալսարանի նկատմամբ ունեցած սերն ու կարոտն էր, որ դեռ լույսը չբացված նրան դուրս էր բերում տանից ու տանում համալսարան։ Եթե բանտից դուրս գալուց հետո նա մոտենում էր համալսարանին ու շոշափում պատերը, ապա այդ օրերին մոտենում էր մուտքի դռանը, 3 անգամ համբուրում այն, որպես սրբավայրի դուր, սրտի խորքը սկիզով մի կերպ հաղթահարելով լսարան չմտնելու անասելի ապրումը։ Կոտրած սրտով վերադառնում էր տուն ու այնուամենայնիվ շարունակում դեռ չավարտած լիակատարը, որի վերջակետը դրել է մահկանացուն կնքելուց մի քանի օր առաջ։ Այդ զարհուրելի օրերին էր, որ զանգահարում եւ Աճարյանին կանչում են Կենտկոմ։ Նրան մոտ մեկ ժամիչափ համոզում են, որ հրաժարվի իր տեսությունից, ընդունի մարի ուսմունքը եւ միաժամանակ դիմում ներկայացնի կոմունիստական կուսակցության շարքերն անցնելու։ Այդ դեպքում միայն կվերադառնա համալսարան։ Աճարյանի պատասխանը հետեւյալն է եղել. Ես ոչ մի կուսակցության հետ գործ չունիմ։ Իմ կուսակցությունը իմ հայ ժողովուրդն է։ Եվ վերջապես, եթե ես ընդունեմ մարի տեսակետը, կնշանակի ես գիտնական կոչվելու իրավունք չունիմ։ 70 տարի ունեցել եմ իմ գիտական ուղղությունը, կնշանակի խաչ պիտի դնեմ այսքան տարվա գիտությանս վրա։ Թող ինձնից բոլոր տեսակի պաշտոններն ու տիտղոսները խլեն, միայն թե չզրկեն ինձ իմ աշակերտներից։ Ընդամենը մի քանի ամիս անց 1950 թվականի հունիսի 20-ին ԽՍՀՄ կենտրոնական կոմիտեի օրգան Պրավդա թերթը տպագրում է Ստալինի մարքսիզմը եւ լեզվաբանության հարցերը ընթերցակ հոդվածը, որտեղ հիմնավորապես հերկվում են մարի նորուսմունքի գրեթե բոլոր դրույթները եւ խորհրդային լեզվաբանությունն ստանում է բոլորովին նոր ուղություն, մտնում է զարգացման նոր փուլ։ Աճարյանի ուրախությանը չափ ու սահման չկար։ Նա թերթը ձեռքին մոտենում է իրեն հակադրվող լեզվաբաններին ու ցույց տալով ասում. «Տեսակ, մա որ ասում էի»։ Կյանքում բազմաթիվ տարապանքներ տեսած, բազում մղձավանջային օրեր ապրած, կիսակաղց ու սոված օրեր անցկացրած մեծ գիտնականի, ազնիվ ու անբասիր մարդ քաղաքացու համար իր 77-ամյա կյանքի ամենաուրախ ու անհոգ տարիները եղան կյանքի վերջին 3 տարիները։ Մեծ գիտնականն ու նվիրյալ մանկավարժը երջանիկ սերություն էր ապրում։ Գնում էր իր դասերին, վայելում էր իր ուսանողների, ասպիրանտների ու շրջապատի սերն ու հարգանքը, վայելում էր ընտանեկան ջերմությունն ու հոգատարությունը և հանգիստ սրտով շարունակում լիակատարի վերջին աճերը, ափսոսալով սակայն, որ չկարողացավ գտնել ևս 38 լեզուների քերականությունները, որպեսզի լիակատարը հասցներ 600 լեզուների համեմատության, ինչպես ծրագրել էր։ Որբիսի պարսկերեն ուսանողները լավ սովորեն։ Ուրեմն Պարոնյանի այդ Պաղդասար աղբարը, քաղաքավարության վնասները վերածել էր, թարգմանել էր պաշտերեն լեզվով և պաշտերեն ներկայացումներ էին խաղում։ Մեծ հայը իր կյանքի 77 տարիներից 65-ը նվիրեց հայագիտությանը, աշխատելով առավոտից մինչև ուժգիշեր։ Հրաչի Աճարյան գիտնականի մինչև այսօր հրատարակված աշխատությունների անվանացանկը հասնում է մոտ 250-ի, ամփոփված ավելի քան 32,000 մեծադիր աճերում։ Առո, զվարթ, վեր է կացել, այդ օրը թեև իր սափրվելու օրը չի եղել, սափրվել է, գնացել է, լողացել է, հագուստը փոխել է, բան, բայց ինչ որ ներքին զգացողություն կա մեջը։ Եկել է համալսարան, պարաբել է դասերը, վերադարձել է տուն, ասել է, Սոֆիկ ջան, արեցի այն, ինչ որ ուզում էի։ Արմադագան բարարանի վերջակետը դրել եմ 2 առաջ, լիակատարը ավարտել եմ, ճիշտ է, թերի գործեր ունեմ, բայց ինչ որ պլանավորել էի, արեցի։ Ասում է, դուք գնացեք օպերա նայեք, ես մի քիչ կզբաղվեմ, բան կկա, կթեյեն, կքնենք։ Գնում եմ մինչև օպերայից վերադառնում են, տեսնում են ինչ, Աճարյանը բազմոցի վրա նստած, Թաշկինագի 3 ծայրերը հանգուց արած, մի ծայրը մնացել է բաց։ Սիրում էր օրական 4 անգամ աղոթք անել, աղոթում էր
Երեք անգամ արել է, այդ չորրորդ անգամ, որ տեաներ մնացել է կիսատ, և այդպես էլ այդ թաշինակի մի փոքր մնացել է բաց։ Եվ երջանիկ մա Հաջարյանի համար։ Կյանքի վերջում մահվանից ընդամենը մի քանի օր առաջ Հրաչի Հաջարյան ուսանողներին պետք է ասեր. «Ես տարիքս արել եմ, այսօր կամ վաղը չկամ»։ Դուք դեռ երիտասարդ եք, կապրեք ու կտեսնեք։ Մի լավ օր Արևմտա Հայաստանը պիտի ազատագրվի ու միանա Արևելա Հայաստանին։ Սփյուռքահայությունն էլ պիտի հանգրվանի իր մայր հայրենիքում, և մասիսներն իրենց փեշերի շուրջը կհավաքեն բոլոր կողմերից աշխարհով մեկ սփռված իրենց զավակներին։ Երանի բոլոր նրանց, ովքեր կտեսնեն այդ օրը։